放上课。Ես չեմ ուզում այստեղ մնալ։ Միլիոցին խնդրում եմ։ Ամեն անգամ, երբ գալիս էի այստեղ, գիտեի մեկը կգա հետևից։ Բայց հիմա Միլիոցին։ Միոս Վերաննա ջան, այստեղ բոլորն էլ խնդիրներ ունեն, բայց դες չեն լացում, չեն բողոքում։ Դուք երբեք չեք հասկանա մեզ, դրա համար եք այսքան հանգիստ խոսում։ Ո՞նց է Սանջա։ Ես ուզում եմ ընկերանիի հետ խոսել։ Նախ Աննա ջան, բարձրանանք վերև, քեզ հանձնեմ տնօրինությանը, հետո մենք Իրինեի հետ կգաս կզրուցես։ Դե Աննա ջան, մենք էստեղ կսպասենք։ Նախ գնացինք։ Ոտքդ շատացավ։ Գևոր, գոնե բժշկից ենք եմ, հա։ Չեմ ուզում, ոչ մեկ իմանա, որ տունը մեկ էլ։ Հա, բայց չի կարելի այսպես թողնել, առանց անել, ոտքիդ վիճակը բարդացել է։ Ես քեզ կասեմ ինչը պետք անել, կանես ու կօգնես ինձ, ու լավ կլինի։ Արդեն միսիս կտրել է, որ քեզ կտեսնի։ Հանգստացի մամ ջան, արդեն տունը, ամեն ինչ նորմալ է։ Ամրետին սովորություն անդրադված բաների մասին մտածում։ Մտքովս ինչ ասես չէր անցնում, միայն որ բաների մասին էի մտածում։ Ես մեր կոմոդ ուղղակի սովորությունը բաց բաների մասին մտածել է։ Տեսքիցդ երևում է, որ քեզ վատ պայմաններում եմ պահել։ Ինչ եղե, ծեծել եմ քեզ, Գևորգ, խոսեր։ Ամ բան չեմ հիշում, արի հիմա ուղղակի ես քեզ ասեմ, ինչ դեպեր են պետք առել, հա։ Քեզ առևանգել էին, ով էր այդ ամենի ետևում կանգնած։ Մամ, կլին էդ ամեն ինչի մասին հետո խոսենք։ Չէ, Գևորգ, պետք է ոստիկանություն դիմել, ես հենց այսօր Գարիկին կզանգահարեմ։ Պետք չէ, ոչ մեկի միասավոր տեղը, ոչ ոքի խնդրում, ես ինքս եմ ուզում իմանամ, ով էդ ամեն ինչի ետևում կանգնած։ Ունակ թե առանձին դասելու քայլեր չանես, խնդրում եմ։ Ասել Գևորգին, որ նրան իմ պատճառով էին պահում, թե թաքցնել նրանից ճշմարտությունը։ Եթե ասեմ, հնարավոր է, որ տղաս սկսի ինձ մեղադրել, այդ դրանից ոչ մի բան չի փոխվի։ Իսկ եթե չասեմ, այդ տղան նորից կա, նորից փորձի վնասել Գևորգիս, ինչ եմ անելու Աստվածին։ Օգներ ինձ Աստված, ուղղություն ցույց տուր ինձ,
բռնաճիշտ, ինչպես վարվեմ։ Ես չեմ հասկանում, թե ինչ են անելու հետո, ինչ է լինելու հիմա, ինչի եմ բաց թողել։ Ես չեմ ուզում ինքս նրանց անունը տամ և Գևորգին ուղարկեմ նրանց մոտ, դա վտանգավոր է, ինչ անեմ, չգիտեմ ինչ անեմ։ Չգիտեմ, Արմանայլի հիվանդանությունը չեմ լինա, Արմանին ուրիշ մանկատուն են տարել։ Ինչի համար են ուրիշ մանկատուն տարել։ Ասում եմ, որ ես վատ օրինակ եմ ծառայում աղբորս համար։ Բայց ինչ վատ բան ես արել։ Չգիտեմ։ Դուք պետք է Արևիկին ստանում ունեիք, չէ՞։ Արևիկին ձերբակալեցին, Տիկին Գայանն էլ իր մայրը վատ էր իրեն զգում, չկարողացավ մեզ պահել, դրա համար մենք գնացինք Ծիաննայի տուն քրոջս, ես քեզ իր մասին պատմել եմ։ Հա, հիշում, ասել ես, որ ինքը լավ մարդ չէր։ Ծիաննան ահավոր մարդ ամել, իր պատճառով է, որ մենք հիմա ստեղ ենք։ Ես հեռախոսով Արևի հետ էի խոսում ու ինքը լսեց, որ Արևին ազատել են, հետս վիճեց։ Ես էլ չդիմացա ու Արմանի հետ դուրս եկա տնից։ Հետո մենք հայտնվեցինք փողոցում, որովհետև Արևեն ստանը մարդ չկար։ Արևիկ գիտի, որ այստեղ եք։ Չէ, չգիտի։ Իսկ դու գիտես, որ մանկատուն են Արմանին տարել։ Դերը համար էլ ուզում եմ ընկեր Անիի հետ խոսել։ Անի, եթե ուզում ես, կգնամ կկանչեմ ընկեր Անիին։ Հա, էլի խնդրում եմ, ասա թող շուտ գա։ Լավ, հիմակ։ Նստեք։ Բարև Գևորգ։ Ես ինչ հրաշադակում եմ։ Քննիչին ես եմ կանչել։ Մամ, ես քեզ խնդրել էի։ Գևորգ, ես չեմ կարող ձեռքերս սալած նստել ու սպասել։ Մամ, ես քեզ խնդրել էի։ Գևորգ, քո մայրը ճիշտ ասում։ Ես պիտի խոսեմ քեզ հետ։ Պիտի իմանամ քեզ հետ ինչ է եղել։ Ես քեզ ասելու ոչ մի բան չունեմ։ Լսի, ես հասկանում եմ, որ դու քեզ վատ ես զգում, որ ոտքդ կոտրված է, որ առանձնապես խոսելու ցանկություն չունես, բայց ես շատ կարճ կլինեմ ու սկզբի համար մի քանի հարց կտամ։ Ես ուղղակի բան չեմ հիշում ու հետևաբար ոչ մի դեզ համար օգտակար ինֆորմացիա չեմ կարդա։ Այսինքն ուզում ես ասել, չես հիշում, թե ոնց են քեզ առևանգել, ում հետ ես այդ օրը խոսել, ում հետ ես այդ օրը շփվել, հա՞։ Ոչ մի բան չեմ հիշում, չեմ հիշում ով այն առևանգել, չեմ հիշում ում հետ եմ շփվել, չեմ հիշում որտեղ էին սպայլ, որովհետև մոտ ոչ ոք չի խոսացել։ Ոչ եմ հիշում ոնց եմ տուն հասել, որովհետև գիտակցությունս կորցրել է։ Դա գոնե տեղը կարող ես ասել, թե որտեղ ենք սպահել։ Չէ։ Պարզա։ Երեխակից ինչ նորություն կարլուս։ Մամ, ինչի է քեզ թվում, որ ես պիտի ինչ-որ տեղեկություն ունենամ իրանցից։ Չես պատկերացնի, ինչքան անհանգիստ եմ։ Դե հա, ես էլ։ Երամիթե մանկատուն գնացած լինեմ։ Եթե նույնիսկ մանկատուն էլ գնան, ես շատ հանգիստ կլինեմ, որովհետև Աննան խելացի աղջիկ է ու ինքը հաստատ վատ բան չի անի։ Հայք, ինչ ես կան ուշացար։ Ինչի ուշացը, ոստիկանություն էի գնացել, ասի իմանամ Գևորգից ինչ նորություն կա։ Եվ ինչ ասեցին։ Քնիչը զանգել է ու գնացել է Գևորգին տուն, բանից պարզվում է, որ Գևորգը արդեն տանն է։ Լուրջ։ Հա,
ու ոտքը շատ վատ վիճակում։ Ինքնա գնացել է, որ իմանա ինչը ոնց է եղել։ Գևորգը ոչ մի բան չի ասել, պատճառաբանելով, որ ոչինչ չի հիշում։ Զարմանալի է, որ Սոֆին մեզ ոչ մի բան չի ասել։ Ես էլ սկզբում զարմացա, բայց մտածեցի, երևի Սոֆին չի զանգել, որովհետև Գևորգն է արգելը, որ հանկարծ Ձիաննան չիմանա։ Եկեք սենց պայմանավորվենք, դեռ Ձիաննան չպետք իմանա այս ամեն ինչը, եղա՞վ։ Ձիաննան արդեն ամեն ինչ լսել է։ Վայ, Ձիաննա, ի՞նչ ճիշտ հասկացի, երևի չեմ ուզեցել, որ դու իմանաս։ Ինչի՞, ես օտար մարդ եմ, Սոֆին առաջինը ինձ պիտի զանգեր, ես գնում եմ տուն։ Ո՞ր ես գնում, եթե քեզ չեն զանգել, չեն տեղեկացրել, ուրեմն մնա տեղդ։ Ես գիտեմ ինչ եմ անում։ Ձիաննա, դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Իզուր խնդիրներ մի ստեղծի նորից։ Ես ինքս կգնամ ու ամեն ինչ կպարսեմ։ Պապ, վերջ, այս հարցը էլ չի քննարկվում։ Գևորգ, ինչու չխոսեցիր քննիչի հետ, ինչու չբացատրեցիր, թե ինչ է քեզ հետ կատարվել։ Ես քեզ խնդրել եմ, ոչ ոքի չասես, որ տանեմ։ Հա, բայց դա կարող է նորից կրկնվել։ Դու հասկանում ես այն, որ դու տաննես, դա դեռ չի նշանակում, որ ապահովագրված ես վտանգից։ Ներկա սովորույթ չխառնում ես իմ քննիչին։ Դա միայն քո խնդիրը չէ, դա մեր բոլորի խնդիրն է։ Ես վախենում եմ, որ այդ մարդը նորից կարող է քեզ վնաս պատճառել։ Մարդը մի որոշ ժամանակ հաստատ ես կողմերը չի երևալ։ Ինչու Գարիկի հետ չխոսեցիր, ինչու չխնդրեցիր, որ ոստիկաններ բերեն այստեղ։ Ինչի համար։ Որ տունը հսկեն։ Ման, պետք չի։ Գևորգ, ես քեզ չեմ հասկանում։ Խնդրում, ինքնագլուխ ոչ մի բան չանես։ Շատ եմ խնդրում, թող ես ինքս իմ հարցերը կլուծեմ, ոչ մի ինքնագլուխ բան մի արա։ Որտեղ են տարել Արմանին, ուր է ախպերս։ Աննա ջան, ես խոսեցի Սոզ աշխատողի հետ։ Ինչ ասաց։ Արմանը քաղաքում չի։ Այսինքն նրան Գյումրի են տարել։ Արմանը Գյումրում անկատանն է։ Վերջապես, արդեցիք։ Ո՞նց ես, ո՞նց է վիճակդ։ Նորմալ, անանաց, որ չի դիմանում, բոլորին պիտի բարմիա։ Չէ, չէ, Գևորգ ջան, դու Սոֆին բարմի ասա, ինքն ինձ ոչ մի բան չի ասել։ Ես ուղղակի գնացել էի ոստիկանություն քեզանով հետաքրքրվել։ Ընդեք նիշն ասես, որ դու արդեն տանն ես։ Նստեք։ Չէ, չէ, չեմ ուզում, հանգիստ պարկի։ Դե ասա տեսնեմ, ես ինչ խառը պատմություն էր անք, Գևորգ ջան։ Ես էլ չգիտեմ։ Քննիչն ինձ ասես, որ դու ոչ մի բան չես հիշում։ Դե իմ ինձ ասա, իրոք չես հիշում, թե չես ուզում դեռ խոսել։ Չեմ հիշում, ոչ մի բան։ Չես էլ ենթադրում, թե ով կարող էր ես ամեն ինչի հետևում կանգնած լինել։ Պատկերացում չունեմ, ով կարող խոզնար ինձ վնասեր։ Լսի Գևորգ, կարող է հետ կապված այն հին պատմությունների հետ, Արևիկի, Տիգրանի։ Չէ, Արևիկին խառը պետք չի, ես ուրիշ պատմությունը։ Հա, բայց դու ինչ գիտես, դու ես ասում չէ, որ ոչ մի բան չես հիշում։ Չէ, ուղղակի դրամաբանական է Տիգրանը, նա ասել է, դե կուտակես մեկը հիվանդանաց, որ ես տան չկա։ Տղա ջան, հետ ինչ կապ ունի, կարող է մեծ բանդա է եղել, մի քանի հոգու են գործել։ Չեմ կարծում, նում ես կան շուտ ռիսկի չեն դիմի, նում ես ինչ պիտի դանային պահի ուղակի։ Դե ես էլ չգիտեմ, թե ինչ մտածեմ։ Բարև, մամասը։ Չէ, մամա, իդ հետ կապված չի։ Բժշկին գտել են։
Կտել են։ Հա, արև, կտել են տուննա։ Բայց ոնց, այդ ով ա կտել, որ տեղ ա կտել։ Չգիտեմ, մենակ գիտեմ, որ բժիշկ են կանչել տուն, մեր բժիշկներից։ Դե երևի լավ չի եղել, որ բժիշկ են կանչել։ Մեր բժիշկներից։ Դու գիտես ով ա գնալու։ Չէ, չգիտեմ։ Դե որ մի բան իմանաս, ստեղ մի բան խոսեն ինձ ասա։ Իհարկե կասեմ։ Չէ։ Սետ։ Չէ, դու ավելի լավ հանց մի ասա։ Ոչ մի բան մի ասեմ, կարևորը իմացանք, որ տաննա, որ բժիշկին կանչել, որ բժիշկին կանչել, ուրեմն լավ կլինի, չէ, չէ, լավ կլինի, բայց ինձ մի ասեմ, ես չեմ ուզում իմանալ, պետք չի, որ ես իմանալ, կարևորը, որ մի ասեմ. Ես չէի կարող տանը նստել, չի մանալով ոնց է Գևորգի վիճակը։ Տիանա, ես քեզ ասեցի, չէ, տանը սպասես։ Իսկ դու քո ասածն ես անում, հիմա ես ոնց վարվեմ քո հետ, հա՞։ Ես անհանգստանում եմ, ես ինքս պիտի համոզվեմ, որ Գևի հետ ամեն ինչ նորմալ է։ Լսի, Տիանա, Գևորգը չի ուզում քեզ տեսնի։ Ընդհանրապես ոչ ոքի չի ուզում տեսնի։ Իմ ներկայությունն էլ չեմ կարծում, որ իրեն ուրախացրեց։ Ես պիտի տեսնեմ նրան, պիտի խոսեմ հետ։ Սպասի։ Գոնե մի քիչ ամպերի ձիարդ։ Թող ձերքս։ Լսի, հիմա բժիշկն ամոտը զննում է, թող գոնե վերջացնի, դուրս գա, նոր մտի։ Ես պիտի իմանամ ինչ ասում բժիշկը, որ կարողանամ օգնել Գևին։ Ձիաննա, ինչ լեզվով հիմա ես քեզ բացատրեմ, որ դու հասկանաս, որ հիմա հարմար պահը չի Գևորգին տեսնելու համար։ Սրանից ավելի հարմար պահ չի լինի, ես չեմ կարող սպասել։ Ինչ ա պատահել։ Ինչ ես անում այստեղ, Ձիաննա։ Ոտեմ ընալու։ Կատակ ես անում Գևոր, բայց իրականում վիճակը շատ լուրջ է։ Դերերը չեն օգնի։ Չէ, չեն օգնի։ Եթե դու շարունակես քեզ չհետևել, արդյունքում ստիպված կլինեք նոր վիրահատություն անել։ Ու դու կարծեմ պատկերացնում ես, թե ինչ կլինի, եթե նորից վիրահատեք ոտքդ։ Իսկ կլինի ես անգամ նենց անենք, որ ոչ Իվանդանոս պարկեն, ոչ Մոսկվա գնամ, ուղղակի դրա ժամանակը չունեմ հիմա։ Անհնարին բան ես խնդրում։ Չէ, սիրոք ես անգամ հասկանում եմ լրջությունը, հաղավոր ծավալ եմ, որ դիմանալու չի։ Ինչ եմ անում այստեղ, տիկին Սոֆի։ Ես սխալ ձևակերպեցի հարցը, մի քիչ կոպիտ ստացվեց։ Ձիանա, պարզապես չեմ ուզում, որ հիմա Գևորգի շուրջը շատ մարդիկ խմբեն, նա դեռ թույլ է։ Ես կարծում եմ չեմ մտնում շատ մարդկանց թվի մեջ, ես… Դիանա, խնդրում եմ, մի նեղացիր։ Դուք գիտեք, ես ինչ անհանգստությամբ էի սպասում Գևորգի մասին որևէ նորության։ Դուք պիտի ինձ զանգեիք, եթե պապան չգնար ոստիկանությունը չհետաքրքրվեր, ես չէի իմանա, որ Գևորգը տուն ա եկել։ Գևորգը չէր ուզում ոչ ոքի տեսներ, նույնիսկ քննիչի։ Ես քնիչին կանչեցի և դրանից հետո վեճ եղավ։ Ինձ պիտի ասեիք։ Ձիանա, Գևորգը չի ուզում ոչ ոքի տեսնել։ Ոչինչ, դուք ձեր տղան շատ լավ գիտեք, սա նրա կապրիզներն են, ես կխոսեմ հետը և վերջ։ Ձիանա, լավ կլինի, որ գնաս հիմա։ Հետո կգաս, երբ Գևորգը մի քիչ իրեն լավ զգա, կաս դուրվի, այդ ժամանակ էլ կգաս ու կխոսեք։ Ես ուզում եմ տեսնել Գևին։ Գևորգը քեզ չի ուզում տեսնել։ Ոչինչ, սա առաջին դեպքը չի, որ ձեր տղան ցանկություն չունի ինձ տեսնելու։ Ես պիտի նրան տեսնեմ, որ հանգստանա։ Ես
Բարի Դիանա ջան։ Ձեր ո՞նց է։ Նորմալ։ Նորմալը մեղմ է հասված։ Լավ է, որ եկա Դիանա։ Գուցե դուք համոզեք ձեր ամուսնուն, որ ոտքին ստացիոնար բուժում է պետք, որ մի քանի օր պետք է վանանացում պարգի։ Դուք Գևորգին լավ եք ճանաչում, նրան համոզել է բարդ պրոցեսը։ Ինչ դեղեր են պետք ասեք, կխմեմ կոկնեմ։ Կրկնում եմ, դեղերը չեն փրկի։ Բայց մինչև ես դեպք օգնում է, չէ, հիմա էլ կխմանը լի կոկնեմ, մենակնդրում առաջին է ծավազր կողնշանակի կողնում է դեպել իմանում չի։ Եվ կեզ ծեծել են։ Ովքեր։ Նրանք ովքեր կեզ պահում։ Չի երբ որ չէ։ Լավ է, գոնե ոտքի թարված չես ստացել։ Լավ, դե ես գնամ, դեղերի ցուցակ կտամ տիկին Սոֆեին։ Իսկ դու հետևիր ոտքիդ ու ասածներիս մասին լավ մտածիր։ Ստացություն։ Գեր, հիշացիր նրանց դեմքերը։ Կամ մեկ տունը, որտեղ կես պահում են։ Ուզում եմ մենակ մնամ։ Պատասխանում եմ, խնդրում եմ։ Ես գիտեմ, որ դու լավ էլ հիշում ես, լավ էլ լսել ես ու տեսել ես ամեն ինչ։ Ես ուզում եմ հասկանալ քո լրությամբ ու ես ուզում փրկել։ Դու ու՞մ ես ուզում մեղադրես այս անգամ, քո հիվանդ երևակայացել միջոց անգամովը մեղմուր։ Գնա, Դիանա, ոչ մեկիդ ոչ մի բան չունեմ պատմելու, ես ոչ մի բան չեմ հիշում։ Արևի հետ ամեն ինչ կարգին է։ Ես երազ տեսա։ Ես թված, որ արևը եկել էր ինձ մոտ։ Տիկինգանը ձեզ չի թվացել, արևը ձեզ մոտ էր, մի քիչ առաջ է գնացել։ Չէ, ինձ խաբում էր։ Ինչի պիտի խաբեմ։ Արևը երևի եկել էր, որ ինձ տեսնի, ու էլի տանեն ոստիկանություն։ Չէ, չէ, Տիկինգան է, արևին արդեն ազատ են արձակել։ Չէ, դա արևս որը Ինչ անեմ, որ հավատակ, Տիկինգան է, հիմա պետք է հանգիստ պարկեք, ամենաուշը մի ժամից արևը կգա։ Մինչև արևից չտեսնեմ, չեմ հանգստանա։ Չեմ գնա այստեղից, մինչև չխոսենք։ Ոխ, էլի սկսեց։ Ում ես պաշտպանում քո լրությամբ։ Արևիկին։
Ես տենց էլ գիտե, որ ես խոսակցությունը սկսվելու է, դեմը չի ես մնում էի կուրտանեմ։ Դու գիտես, որ Արևիկը խառն է այս ամեն ինչին։ Արևիկի անունը խնդրում եմ իր։ Նու ցանկացած են կարող ես խաբել, բայց ոչ ինձ։ Ես պատկերացնեմ քո հիմար ընտանիքները անցած ազդում նյարդային համակարգից վրա։ Եվ ես ամեն ինչը Վիլենն ու Արևիկն են կազմակերպել։ Վիլենին ինչի հիշես իր։ Ես չէի ուզում քեզ ասեի։ Գիտեի, որ դու վատ կարձագանք ես։ Ինչ չէի ուզում ասեր։ Երբ դու հիվանդանոցում էիր, մեզ ասեցին, որ քեզ պիտի վիրահատեն։ Ու լավ մասնակետ պիտի վիրահատեր, կամ Վիլենը, կամ նրա հայրը։ Երկուսն էլ մերժեցին։ Ուրիշ մասնակետ չկար այս երկրի հեսին։ Եվ մենք ստիպված էինք, ուրիշ տարբերակ չունեինք։ Չէ, ուղղակի դու մամաս իր մեկին փոխարեն որոշում ներկայացնել, ինձ պիտի հարցնեիք։ Ես հասկանում եմ, որ հիմա վրդովունքը տեղին է։ Եվ դու հիմա շարունակում ես մեր նույն սխալը քո լռությամբ։ Ես Արևիկի տուն էի գնացել, Վիլենն ու Արևիկը միասին էին ու քեզանից էին խոսում, երբ ինձ տեսան երկուսն լռեցին։ Եվ ես Վիլենի վրեժի ծրագիրն եմ ու Արևիկը դրան օգնում է։ Ես հասկանում եմ, որ քեզ դժվար է հավատալ։ Սուսմուր։ Օրա, արևը, մի ժամ, չկ, արևը, չկ։ Տիկինգանը խնդրում եմ, հանգստացեք, ես ձեզ չեմ խափում, հիմա կգա արևը։ Լանգի, ասա արևը… Հա, ես հենց հիմա կգզենք եմ։ Արևը, գա… Հա, հանգստացեք… Արևը… Սպաղված ատիկինգանը, երև ինչ-որ մեկի լիտա խոսում… Հապում… Չեմ խապում… Չէ, չեմ խափում, խնդրում եմ, հանգստացեք, արևը նոր է գնացել, ձեզ համար իրեր բերելու։ Կգա, խնդրում եմ, հանգստացեք, հեսա կգա։ Տիկինգայանը, ձեզ հուզվել չի կարելի, խնդրում եմ, սպասեք, հիմա կգա, կհամոզվեք, որ արևը այստեղ է։ Արևը… Վիլենը, ձյաննան առաջի մարդը չի, որ տվեց Վիլենի անունը, իսկ եթե տենցա, եթե Վիլենը է սախսարքել, Ֆելլոն ասեց, որ Դաշոտ ինչ-որ մեկի պատվերն է կատարում, Վիլենի… Ֆելլոյի խառը լինել ես գործին ամեն ինչ շատ կասկածելի է, ես պիտի հանդիպեմ իր հետ։ Ես չեմ կար անգամ կասկածեմ, որ Արևիկը կարա իմ հանդեպ սխալ բան անի։ Եթե Դիանայի ասածի մեջ ճշմարտություն կա, ուրեմն Վիլենը ինչ-որ ձև կարողացել օգտագործել Արևին։ Լավ, ինչ է կատարվել, ինչ է կատարվում։ Ես է մտածեցի չես գա։ Սուսմով ու գլող ստրատում։ Տարույնակա որ եկար։ Դու կարող ես ընդհանրապես ոչ մի բան չխոսանա։ Ընդհանրապես բար մի ասա։ Բայց ավելի կարևոր հարցեր կան, չէ՞ քննարկելու, պապ ջան։ Կան գնալ Գևորգին պատմել ինչ-որ սուտ հեքիաթներ ու հորինել ինչ-որ բաներ։ Լուսի, վերջացրու, ծանր օր եմ ունեցել, գլուխը սկսում է ցավել։ Ես քեզ ոչ մի բացատրություն չունեմ տալու ու չեմ էլ ուզում լսել կարծիքդ։ Իսկ են երեխեքին վատություն կարա իրան էիր, կարող էիր նենց անել, որ գնային մանկատուն, չէ՞, փոխանակ գուրգուր էիր սիրեիր, այդ կարող էիր անել, սուս մնա։ Ձյաննա, քո այդ կապրիզներով այդ երեխեքը… Պապ, հիմա էլ դու… Ես չեմ կարող միաժամանակ հազար բանի մասին մտածել։ Պապ, կներես ես սենյակից գնամ, թե չէ չգիտեմ ստեղ ինչ կկատարվի։
Գլխիս մեջ չի տեղավորվում, որ արևը որևէ կապ կարող ունենա Վիլենի հետ։ Տիկեն գայանը խնդրում եմ, սա խմեք։ Չէ, չուզենալ չկա, պիտի խմեք, որ շուտ ոտքի կանգնեք։ Արևը կգա, բայց հիմա պիտի խմեք, տիկին գանե, երեխա չեք, պիտի ձեր առողջության մասին մտածեք։ Առանդ, արև, մեր մեր։ Տիկին գանե, առանց արև չեք, հիմա պիտի խմեք, որ շուտ ոտքի կանգնեք, որ արևի կողքին լինեք։ Խնդրում եմ ձեզ, տիկին գանե, արևը հիմա կգա, ու գա ձեզ այս վիճակում տեսնի, շատ վատ ազգալա, ու իրա, խնդրում եմ, խմեք, խնդրում եմ։ Այդպես, ապրեք։ Ո՞նց ես քեզ գում, Գևորգ։ Լավ, մամին ձեռը խոսում։ Ինչի համար։ Դամ ուղակին ձեռը խոսա պետք, որ զանգեն։ Փոխվել ես վերջերս, Գևորգ։ Այսքան խոսալու փոխարեն կարելի հեռախոսը տալ ու սահմանափակվել։ Վերցրու։ Բայց ամեն դեպքում հիշիր, ում հետ ես խոսում։ Ես քո մայրն եմ։ Կներես, մամ։ Խնդրում եմ, դու ինձ հասկանաս։ Այս վերջի դեպքերը նա ավելի լարված են։ Կներես, մամ։